Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարարը տեղյակ չէ, որ թուրք գործընկերը դարձյալ խոսել է Հայաստանի Զանգեզուրի միջանցք ստանալու մասին։ Ավելին վստահեցրել, թե զարգացում կա։ Թուրքիայի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարարը չի մանրամասնել, թե այդ ինչ զարգացման մասին է խոսքը։ Միայն ասել է, Ադրբեջանն է ուղիղ բանակցողը։ Այս իշխանությունները, ովքեր շեփորարում են, թե իրենք ժողովրդի դիտումքում որևէ բան չեն անելու, ամեն ինչ գաղտնագրել են, որևէ տեղեկություն չունենք։ Հայաստանում ընդդիմադիր գործիչներից մինչև քաղաքագետներ ու քաղաքացիներ կարող են միայն փաստերը կողքի դնել, ենթադրել, որ փուլում է թուրք-ադրբեջանական տանդեմի Հայաստանի հաշվին Զանգեզուրի միջանցք ստանալու ծրագիրը։ Նյու Յորքում Փաշինյանը, որ գնացել էր Էրդողանի հետ հանդիպել, ինչ էր տարել հետ։ Տարել էր մի հատ դատարկ թղթապանակ, որի վրա գրված է խաղաղության խաչմերուկ, որի առանցքը Սյունիքի հարավով անցնող ճանապարհն է։ Այսինքն ինքը այդ հարցը քննարկել է Էրդողանի հետ։ Պուտինի հետ էլ է Փաշինյանը քննարկել թուրք-ադրբեջանական տանդեմի առաջ Սյունիքը բացելու հարցը։ Ավելին, պաշտոնական Մոսկվան Հայաստանի վարչապետի Ռուսաստանի դաշնություն կատարած վերջին այցի ժամանակ է առաջին անգամ կիրառել Զանգեզուրի միջանցք տերմինը։ Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը լրագրողի հարցին ի պատասխան ասել է, Զանգեզուրի միջանցքի թեման Վլադիմիր Պուտինը հավանաբար շոշափել է թե Իլհամ Ալիևի, թե Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումների ժամանակ։ Զուգահեռաբար թեմային անդրադարձել է նաև Ռուսաստանի փոխվարչապետը։ Ալեքսեյ Օվերչուկն էլ հիշեցրել է, Հայաստանը պաշտոնապես հետ չի կանչել իր ստորագրությունը նոյեմբերի 9-ի եռակողմ համաձայնագրից, իսկ այդ համաձայնագրի 9-րդ կետը տնտեսական և տրանսպորտային կապերն ապաշրջափակելու մասին է, ապաշրջափակում ռուսական կողմի երաշխավորությամբ։ Ասում է, որ անվտանգությունը ապահովելու է ռուսական կողմը։ Ինչ միջոցներով է ապահովելու, քանի հոգով են ապահովելու, դա հրապարակային փաստաթուղթ չի, որևէ բան չեմ կարող ասել։ Նոյեմբերի 9-ի համաձայնագիրը ստորագրած Փաշինյանը նաև հայտարարել է հայկական Սյունիքով հնարավոր ճանապարհի անվտանգությունը մասնավոր պահնորդական կազմակերպությանը արտապատ վիրակելու մասին։ Միայն թե Հայաստանի տարածքային ամբողջականությունն ու սահմանների անխախտելիությունը չպետք է կասկածի տակ դրվի։ Գիտեք, միջազգային կազմակերպություն գրանցել ինչ է, կարող են գնան օֆշորում, մի հատ կազմակերպություն ադրբեջանցի գրանցեն, ասեն մենք ենք։ Փաստաթղթերի ստուգման ռեժիմը կարող է տարբեր լինել, այսինքն ֆորմալ առումով իհարկե ճանապարհի եզերին դրված կլինեն հայկական դրոշներ, ինչը Փաշինյանին թույլ կտա պնդել, որ չէ, սա արտատարածքային միջանցք չէ, բայց խորքի մեջ դա լինելու է մի ճանապարհ, որի վրա Հայաստանի Հանրապետության վերահսկողությունը լինելու է ավելի փոքր, ինչքանով ավելի դեռ չգիտեմ, բայց ակնհայտորեն ավելի փոքր։ Հայաստանի ընդդիմությունը գրեթե կասկած չունի, որ Փաշինյանը կատարելու է թուրք-ադրբեջանական տանդեմի նաև Զանգեզուրի միջանցք անունով ցանկությունը, ուղղակի դա այլ փաթեթավորմամբ է ներկայացնելու։ Արփիս Քեսյան, Հենրիկ Համազասպյան, Սմբատասլիկյան, Հայլուր։